իմ լավ աղբեր Նաիրի Հունանյանը, հեռավոր մայրցամաքներից բարևներ աղբեր ջան, երկու տարի առնվազն, եթե ոչ ավել, Երևանում ամեն տեղ, կաֆեներում, ազատ, բաց, ասում էր, արա թասի բունեցեք, արա տղամարդ եղեք, արա 30-40 հոգի հավաքվենք, այդանք ես սաղի մերեք ունենք, արա ես պարլամենտ կառավարություն, ես մսակեր, մարդակեր, բոզի տղեքին, այդ նորմալ մտավորականներից պարլամենտ ընտրենք, կառավարություն ընտրենք, նորմալ քայլենք առաջ, երկու տարի, ԿԳԲ-ն, ով ասես, գիտիր ու լսում էր, որ ես մարդն ասում էր, ու բոլորն ասում էին, ոդի գիժը, բան, ես իմ խփոյի արդեսի, ով բա, տո ով ես դու, որտև սախ ով են, չէ, դուք եք, որ ով չի, և այլն անձամբ, ու ասնում է երկու տարի, ես տղեն չի հավակում 30-40 տղամարդ այդ խլենքոտներիդ մեջ, 5 հոգի է հավքում, ու սաղի մերեք ունել ու փոխարեն մի 10 հոգու մերեք ունում, ապսոս, բայց հելը, 2-3 հոգուց եմ լսել, որ ասում են, արա այդ տղեն ասում էր, ես շատ երկար ժամանակ ասում էր, ինչի չլսեցինք, ազգային անվտանգությունն ինչի չլսեց, եվ էլ, արա ես մի ձեզ ասում եմ նույն ձևի, որ եթե դուք չը քաղաքական գնահատական չտակ վտարանդի գրողների աքսորին և վտարանդի նախագահի աքսորին, եթե չսկսվի հանձնաժողով հետաքննել ես խնդիրը, արա ես փրթելու եմ ձեզ, բոլոր մեկուսացնողներին, որտև դիտելու եմ ձեզ որպես չեկիստ, քեմալիստ, թուրք, Մոսադ, ինչ ասես, մասոն ու աշխարհի բոզի տղեք, որոնք ազգի կեսը քշել են դուրս, այդ թվում մտավորականություն ու քաղաքական գործիչներ ու քաղաքական գնահատական սերեր չեն ուզում տան, այսինքն ուզում են սխսնեն հայերից իրանց երկիրը խլեն, դուք չեք կարա հայելնեք, եթե դուք հայելնեք ոս կարաք ձեր կեսը քշեք դուրս, ուրեմն դուք ծպտված ինչ-որ բոզի վաստակներ եք, արա հայ չեք, և ես կոտորելու եմ ձեզ, ու որ հանկարծ մի օր արթնանաք ու տենաք, որ 5-10 000 հոգի փրթած թափածը Հայաստանում, այդ Նաիրի վախտվա նման ասելու եք, արա այս մարդը մեզ անընդհատ ասում էր հասարակ բաներ, ասում ընդամենը մի հատ հանձնաժողով ստեղծեք, մի քանի գրող տասնյակ տարուց ավել հայտարարում են քաղաքական հետապնդումների մասին, այ խնչեմ ես ձեր նամուսին, արա ձեզ ինձ ով ասի ես ազգի ներկայացուցիչ եմ, ես նարխորոք ասում եմ կլիր, ես կերեմ ես դու արա որ ազգի ներկայացուցիչ ես, ես եթե քո համակարգացին այսքան տարի ասում է իմ դեմ հանցագործություններ են կատարվում, ազգի դեմ հանցագործություններ են կատարվում, եւ այլն, եւ ես ամեն ինչը ինչ որ ինտերնետում տասնյակ տարուց ավել կա, ու դու հենց մի հոգի քո կողքի քաղաքական գործչին իրավապաշտպանին լրագրողին մյուսին չես պարտադրել, որ խոսայ, կլիրս ու տեկարա սաղը,